Արտախորհրդանական երկու ուժերը, նախագահ արտախորհրդանական ուժերը առաջարկում են վարչապետի հրաժարականը եւ անցում են կառավարության ձևավորում եւ արտախորհրդանական ուժեր։ Այդ բոլոր, այսպես ասած, խաղակարտերը ձեր ձեռքում են, այսինքն իմ քայլի ձեռքում, որը մեծամասնությունը խորհրդանում եւ կարող է առաջարկել այդ ամենը։ Դուք չգիտես ինչու լուր եք, ձեր կարծիքը չեք հայտնում։ Ունեք կարծիք այս մասով ժամանակավոր կառավարության ձևավորման եւ արտահերթ խորհրդանական դրությունների վերաբերյալ։ Դուք ինձ որպես պատգամավոր, ես գտնում եմ, որ ազգային միասնությունը լինում է ոչ թե մեկի հրաժարականը պահանջով եւ դա ստեղծելով որպես հիմնական օրակարգ, այլ լինում է գաղափարների եւ ծրագրերի շուրջ։ Ընդ որում ես այդպես եմ պատկերացնում, ես հակառակն եմ պատկերացնում, որ օրինակ մեր դիվանագիտական ամբողջ կորպուսը պետք է միավորել։ Ես ցավում եմ, որ փորձառու դիվանագետները դուրս են գալիս այս պահին, ես չգիտեմ ինչի համար են դուրս գալիս, ինձ թվում է, որ պետք է հավաքել այդ մարդկանց եւ որևէ բան չի խանգարում այսօր բոլոր այդ մարդկանց, որոնք ունակ են այս իրավիճակում ծրագիր իրականացնել, պետք է միավորվեն ոչ թե մարդու շուրջ, այլ պետության։ Ես եղել եմ այն մարդը, որ միշտ պետության համար եմ աշխատել, ինձ համար միևնույն էր այդ պետության ենթրեն ղեկավարը Լևոն Տեր-Պետրոսյանը, Ռոբերտ Խոչյան, Սերժ կամ Փաշինյան, ինձ համար գոյություն ունի Հայաստան, ես կարող եմ դուրս գամ եւ որպես հասարակ քաղաքացի էլ աշխատեմ Հայաստանի համար, հարցը պաշտոնը չի։ Իսկ ինչ արտահերթ եւ այլն, գիտեք, այս հարցերը այսպես չեն քննարկվում, առանձին չի քննարկվում, առանձին միտեղ հավաքված մի մարդկանց խումբ, որը պահանջում է մի բան, եւ առանձին մի շենքում նստած կառավարություն, որը այլ բան է ասում։ Դուք գիտեք, որ ցանկացած հարց լուծվում է բանակցություններով, այսինքն ոչ թե հերակա ձևով միտեղ հայտարություն անելով, հերակա ձևով պատասխանելով, հետո գալ Հովհաննես Իգիթյանին ասել, դուք ինչպես եք մեկնաբանում։ Ինչն է խանգարում այսօր, եթե մարդիկ իրոք մտահոգված են, ով որ մտահոգված է, նստել եւ քննարկել։ Այս ամբիոնը, ում որ նետվում է, հա, այս լոզունգները, չպետք է լինի այն հարթակում հավաքված մարդիկ։ Եթե դու բան ունես ասելու, օրինակ Նիկոլ Փաշինյանին որպես վարչապետին, այդ խոսելու տեղը դա սեղանն է, բանակցային։